Il y a quand même. Մենք մեր սրտերում բաժանման մեծ ցավ ունենք այսօր։ Մենք գիտենք, որ մեր սիրելի եղբայրը, շատերի ընկերը, ավակ եղբայրը, շատերի համար նա հովիվ էր։ Մենք գիտենք, որ նա փառավորված է եւ երկնքում է, եւ Տերը նրան ուղակի նստացրել է իր աթոռի վրա, որովհետեւ Աստված գիտի փառավորել իր նահատակներին, որովհետեւ նա նահատակի մահով մահացավ։ Նրա կյանքը սովորական չէր, բայց նրա մահը նույնպես արտասովոր էր։ Եվ այսօր մենք կարող ենք ասել, որ մեր ժամանակներում Հայաստանը, Հայաստանի քրիստոնեությունը, նրա ընտանիքը տվեցին ևս մի հավատքի սխրագործ մարդու, ով իր կյանքը դրեց Սիրիայում, Հալեպում, այնտեղի ժողովրդի համար, հանուն Քրիստոսի և հանուն ավետարանի։ Սիրելներս, այսօր շատերն են խոսելու նրա մասին, ովքեր նրան հարազատ էին, ովքեր նրա ընկերներն էին, ովքեր միասին նրա հետ ճանապարհ են անցել։ Ես չեմ կարծում, որ այսօր մեզ կհաջողվի ամբողջությամբ ներկայացնել այն մարդուն, ում հիշատակ այսօր մենք հարգում ենք, բայց ես հավատացած եմ, որ Աստված պիտի փառավորվի այս ամենում։ Վերջին շրջանում իր կյանքի մենք բոլորս գիտենք, որ նա ապրում էր ուղղակի միսիայով, նա ապրում էր Սիրիայով։ Եթե նա նույնիսկ Սիրիայում չէր, ապա այստեղ ամբողջ մտքերով Սիրիայի ժողովրդի հետ էր։ Եթե գետ մեկ վարկյան նրա հետ խոսեիր, զրուցեիր, ամբողջովին սիրտդ կբռնկվեր ավետարանի կրակով, որովհետև նա անդադար նրանց մասին էր խոսում, և նա որոշում ուներ իր սրտում, որ նա պետք է գնա Սիրիա։ Գիտեք, շատերս այսօր չենք պատկերացնում, թե իրականում ինչ է տիրում Հալեպում և ուր էր նա գնացել։ Այո, մենք գիտենք, որ Սիրիան պատերազմի մեջ է, այո, մենք գիտենք, որ այնտեղ վտանգավոր է, բայց իրականում կարելի է ասել, նա գիտակցված գնացել էր մարտական գործողությունների հենց էպիկենտրոն, և նա դա գիտակցված էր արել։ Երբ ուրիշները այնտեղից փախչում էին, նա իրականում գիտակցված որոշեց և գնաց։ Ես ուզում եմ ասել, սիրելիներս, նա գնաց մի վայր, որտեղ 2011 թվականից մինչ այսօր, ինչ սկսվել է այնտեղ պատերազմը, 200 հազարից ավել մարդ է զոհվել, 100-ից ավել հայեր են մահացել այնտեղ, ռմբակոծվել, կործանվել են հայկական եկեղեցիներ, դպրոցներ, հայկական թաղամասը Հալեպի շատ մեծ վնասներ է կրել։ Երբ որ նա այնտեղ էր, ուղղակի մարդիկ, շատերը ոչ հոսանք ունեին, ոչ նորմալ կենսապայմաններ, և նույնիսկ նա ասում էր այնտեղից, որ գիշերները չես կարող քնել, որովհետև անընդհատ ռմբակոծման ձայներ են լսվում։ Եվ մարդը չգիտի, երբ որ այդ քաղաքում քայլում էր, հաջորդ րոպեին ինչ կարող է իր հետ պատահել, բայց նա մի անձնավորություն էր, ով լավ հասկանում էր, թե ինչ կարող է պատահել։ Սիրելիներս, ես առաջարկում եմ, այժմ մենք միասին դիտենք մի տեսանյութ, որը նվիրված է մեր շատ սիրելի եղբոր Էդուարդ Պետրոսյանի հիշատակի։ Հունիսի 20-ին, ժամը 12:30-ին, Սիրիայի Հալեպ քաղաքում նահատակվեց և իտեր ներջեց մեր սիրելի ամբոխարինելի եղբայր։ Հունիսի 20-ին, ժամը 12:30-ին, Սիրիայի Հալեպ քաղաքում նահատակվեց և իտեր ներջեց մեր սիրելի ու ամբոխարինելի եղբայր, ծառայակից ընկեր Էդիկ Պետրոսյանը, մարդ, ով եկեղեցու ամուր սյուներից մեկն էր, օրինակելի ամուսին, սիրող հայր, հավատարիմ ընկեր, հոգատար հովիվ, Աստծո պատվական անոթ։ Մեր սիրելի եղբայրն ուներ ազնվական բնավորություն, անվախ էր, մեծահոգի, հասանելի ու հասնող, միշտ կանգնում էր թույլի կողքին, բարձրացնում տկարին, ուներ իրեն բնորոշ խոսքեր, որոնք լսելուց տխրությունդ միանգամից չքվում էր, դեմքից ժպիտ առաջանում, սիրտդ ուրախանում։ Գիտենք, որ շատ կարևոր գործ ենք անում, և գիտենք մի բան, որ Հիսուս Քրիստոսը նա գինը վճարել այս ազգի համար, Հիսուս Քրիստոսի արյունը դա բավական արժեք է, որ այս ազգը ապրի ազատության մեջ և ճանաչի իսկական Տիրոջը։ Նա ծնվել էր ազգերի համար, չէր պատկերացնում իր կյանքն առանց միսիայի և առանց ավետարանի։ Մերձավոր արևելքի ժողովուրդները Էդիկի սրտի մեջ էին,
նա կամ միսիայի էր, կամ էլ պատրաստվում էր գնալ միսիայի։ Նրա հետ խոսելիս անհնար էր, որ ազգերի հանդեպ սրտացավությունը չբռնկեր սիրտդ։ Էդիկը 90-ականների ամենասկզբից կանգնած էր եկեղեցու ակունքներում։ Պատրաստ էր եկեղեցու համար անցնել ամեն փորձության միջով։ Նրա խոսքներ. «Ես չեմ գնում այնտեղ, որտեղ հեշտ է ու հարմար, այլ այնտեղ, որտեղ կարիք կա»։ Չէին ցանկանում գրանցել եկեղեցին, բայց մեծ գնով նա հասավ իր նպատակին։ Եկեղեցին ստացավ պետական գրանցում։ Հովիվ Արթուրի հետ անցան դժվարությունների ու հալածանքների միջով, բայց ոչ մի օր չհուսահատվեցին։ Անցան միասին, ինչպես հավատարիմ ընկերներ։ Էդիկը լի էր բարությամբ, որտեղ կար կարիք, նա այնտեղ էր։ Նա այցելում էր 100-ից ավելի բանտարկյալների, համարձակ քարոզում Աստծո խոսքը, երազում էր հետ դարձնել նրանց կորստի ճանապարհից։ Շատերը հաստատվեցին հավատքի մեջ և վերադարձան իրենց ընտանիքներին։ Նրա սիրտը ցավում էր բանտարկյալների երեխաների համար։ Համարային ճամբարների շնորհիվ հարյուրավոր երեխաների թույլ տվեց ճաշակել, թե ինչ է սերը, ուրախությունը, նորմալ մարդկային կյանքը, հայրական հոգատարությունը։ Անձնապես խնամում էր նրանց, կերակրում, շփվում, նվերներ անում։ Էդիկը պտխաբեր էր և հաջողակ ցանկացած ծառայության մեջ, որ նրան վստահում էր եկեղեցին։ Նա ազդեցություն և հետք թողեց բազում մարդկանց կյանքերի վրա, բարձրացրեց բազմաթիվ ավակներ, ծառայողներ, հովիվներ։ Լինելով միսիոներական բաժնի պատասխանատուն, նա շրջում էր գյուղերով և քաղաքներով, հաստատելով եկեղեցիներն ու հիմնելով նոր աղոթքախմբեր։ Նա աղոթքի մարդ էր, որևէ քաղաքում կամ գյուղում հոգևոր ճեղքում բերելու համար ընտրում էր այդ տարածքի ամենամեծ բարձունքը, սարը, բարձրանում և փոխհնչեցնում։ Էդիկը բնավորությամբ ճանապարհ հարթող էր, սիրում էր գնալ դեռևս չտրորված շավիղներով։ Նրա կյանքի վերջին տարերքը Սիրիան էր, այնտեղի ժողովուրդը։ Նա բարձրացրել էր այնտեղ եկեղեցի, շատերին հովվություն արել։ Անտեսելով մահվան վտանգն ու իրեն սպասվող նեղությունները, հունիսի 5-ին նորից մեկնեց Հալեպ։ Հալեպում գտնվելու օրերին շատերը խնդրում էին նրան վերադառնալ Հայաստան, բայց պատերազմի թակարդում հայտնված ժողովրդի հանդեպ սերն ու ցավը թույլ չտվեցին նրան հետ գալ։ Նա զանգահարում էր մտերիմներին, ոգևորության պատմում, թե ինչպես են օգնում մարդկանց։ Էդիկը հավաքել և իր հետ տարել էր դրամական օժանդակություն, ինչի շնորհիվ հումանիտար աջակցություն էր ցուցաբերել շատ կարիքավորներին։ Նա գերադասեց չարչարվել և լինել այն մարդկանց կողքին, ովքեր քաղցած էին, տուժված, առանց նորմալ կենսապայմանների։ Վիզայի ժամկետը լրացել էր, և նա պետք է վերադառնար, բայց ասաց, որ չի կարող թողնել մարդկանց, ուստի որոշեց մնալ։ Եղբայրներից մեկի, Կարո Մկրտչյանի հետ շտապում էին վիզան երկարացնելու, սակայն ցավոք, պայթյունի հետևանքով երկուսն էլ զոհվեցին։ Նա այդ քայլին գնում էր լիովին գիտակցելով, թե ինչ է անում, քանի որ նրա միակ դրդապատճառը մարդկանց ծառայելն էր։ Եվ նա երջանիկ էր, որ կարող է ինչ-որ բանով օգնել նրանց։ Այդպես երջանիկ, խիզախ ու բարի էլ կհիշենք միշտ քեզ, մեր սիրելի եղբայր։ Ոչ ոք սրանից ավելի մեծ սեր չունի, քան որ մեկն իր անձը դնի իր բարեկամների համար։ Նա թողեց ընտանիք, կինը և 3 զավակները, 2 որդի և մի դուստր։ Կիսում ենք նրանց ցավը և աղոթում, որ Սուրբ Հոգին մխիթարի և զորացնի նրանց։ Նրանք տվել են իրենց թանկը, ընտանիքի հոգ, թող որ այս պատվական սերմը արթնություն աղաղակի Սիրիայի համար։ Մեր թանկագին եղբոր կյանքը սովորական չէր, մահն էլ սովորական չէր։ Աստված գիտի փառավորվել իր սուրբերի կյանքով ու նաև մահը։ Օրինակ էր կենդանության օրոք, բայց այսօր դարձավ հերոս, ումով կարող է պարծենալ Հայաստանի քրիստոնեությունը։ Հունիսի 20-ին, ժամը 12:30-ին։
Ասելու համար ես ցանկանում եմ բեմ հրավիրել մի անձնավորության, ով շուրջ 25 տարի ճանաչել եւ մտերմություն է արել Հովի Վեդիկի հետ։ Ներկայումս Լոս Անջելեսի կյանքի խոսք եկեղեցու ավակովի Լեոնիդ Մալկոմ։ Это, конечно, особое служение, встреча. Саярке Юрагатук Царайцуне Хавакуйте. И для многих, конечно, неожиданное. Я в ярке Шатери Хамаш Шатан спасали. И думаю, что никто из нас не желал бы такого иметь.
иметь служение сегодня здесь. Ոչ մեկը ասել չենք ցանկանա, որպեսզի այսօր այստեղ այսպիսի ծառայություն ունենանք. Я помню 91 год, как Эдик, Астик, они пришли в церковь Истина. Ես հիշում եմ 91 թվականը, երբ Էդիկը Աստրիկի հետ նրանք եկան եկեղեցի, այն ժամանակ ճշմարտություն էր կոչվում. Молодые, весёлые. Երիտասարդ, ուրախ. Эдик, когда пережил спасение, երբ որ Էդիկը վերստին ծնվեց, он был такой радостный, что пришел, подарил мне бутылку коньяка от радости. На айнкан ուրախ էր այդ ժամանակ, որ ուրախությունից եկավ եւ ինձ մեկ շիշ կոնյակ նվիրեց. Я говорю: «Эдик джан, ну не пью я алкоголь, но спасибо за твое внимание». Ես ասեցի: «Эдик джан, ես алкоголь չեմ խմում, բայց շնորհակալ եմ քո ուշադրության համար». Всегда он был на самом деле очень отзывчивый. Միշտ շատ արձագանքող էր, շատ պատրաստական. Последний год, когда я был в Армении перед уездом в 95 году на миссию дальше. Верчин тарин 95 թվականից առաջ, երբ որ ես լքեցի Հայաստանը, որպեսզի շարունակեմ իմ миссионерական գործը. Мы очень близко дружили с ним. Մենք շատ մտերիմ ընկերներ էինք իրար հետ. Он был главным администратором церкви тогда. Այդ ժամանակ եկեղեցու գլխավոր администраторն էր. Но всегда рвался на миссию. Բայց միշտ վազում էր миссիայի. Когда я приезжал в гости в Армению, он всегда приходил и говорил: «Батяня, ну как ты?» Я говорю: «Эдик, Эдик, как я тебя люблю!» Последний раз, это в прошлом году, он всегда рассказывал мне о мусульманском мире, о Чечне, о Сирии, о Ливии. На мишниц патмер Махмедакан ашхари масин, Чечняй масин, Либанан и Сирияй масин. И, конечно, всегда рассказывал мне о горах. Я вихарке мишт патмер сарери масин. Я говорю: «Хорошо, Эдик, ну пойдем с тобой в горы». Асети лав, Эдик, ари миасин к генакс. Только не будем подниматься на Арарат или на Арагаз. Давай чуть-чуть поднимемся, чтобы помолиться. Байц ари че генак Арарат кам Арагаз ари ми покрсар Барселонанку ваки агутки хамар. И вот он поднялся на гору Божью раньше всех нас. Евахана, мезанит, болорица, шут, барцрацав тирочсаре. У нас, конечно, печаль. Иарке, мер нерсум тартмуцюне. Но он на горе Божьей. Батима на бенаквуме тирочсари вере. Славном, святом, прекрасном месте. Паравор, лусавор, яскач ми вайрум. Которое всех нас манит и дает нам надежду. Воромес болорис, гравуме, ев болорис, хуисеталис. Апостол Павел сказал: «Не хочу оставить вас, братья, в незнании о умерших, чтобы вы не скорбели, как другие люди, которые не имеют надежды. Ибо если мы верим, что Иисус Христос умер, и что Он воскрес, то знайте, умерших в Иисусе Бог приведет вместе со Христом. Мы знаем, что Он со Христом. Он придет со Христом. Или мы пойдем туда, чтобы видеть Господа и Эдика. У нас есть надежда. Эта надежда не умирает. Дорогая церковь, дорогие все присутствующие, и особо, конечно, Астык и дети, есть надежда. Она не умирает. Когда я думал, что сказать, я имел только одно в сердце. Надежда. Она не умирает. Она дает ждать. И это просто маленькое расставание. Когда мои родители уезжали в Соединенные Штаты, а я был в Армении здесь, я поехал проводить их в Шереметьево. Не знаю, откуда они наслышались пророчеств, что скоро союз опять будет, закроется, и мы больше не увидим друг друга. Я знаю, они со мной расставались так, как будто мы больше не увидимся на земле.
հրաժեշտ էին տալի այնպես, ասես երկրի վրա այլևս չենք հանդիպել։ Мы плакали в аэропорту. Օթանավակայանում լաց էինք։ Я провожал папу, маму. Ես ճանապարհում էի հայրիկիս, մայրիկիս։ А мне родители говорили. Իսկ ծնողներս ասում էին. Сынок, наверное, мы больше с тобой не увидимся на земле. Որդիս, երևի երկրի վրա այլևս մենք չենք տեսնվի։ Ну знай. Բայց իմացի։ Это очень маленькое расставание. Да, ընդամենը մի կարճ բաժանում է։ Мы все будем вечности. Մենք բոլորս հավիտենության մեջ կլինենք։ Эдик поднялся раньше нас на гору. Эдика մեզ բոլորիցս առաջ բարձրացավ սարը։ И он ждёт нас в вечности. Եվ նա սпасում է մեզ հավիտենության։ Вместе с нашим Господом. Մեր Տիրոջ հետ միասին։ Дорогая семья. Թանկագին ընտանիք։ Возлюбленная церковь. Սիրելի եկեղեցին։ Не теряйте надежды. Երբեք մի կորցրեք հույսը։ Это просто короткое расставание. Սա ընդամենը մի կարճ բաժանում է։ Если мы верим, что Господь Иисус умер. Եթե մենք հավատում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոս մահացավ, Если мы верим, что он воскрес. Եվ եթե հավատում ենք, որ հետո նա հարություն առավ, то Господь Бог. Ապա մեր Տեր Աստված приведёт его вместе со Христом. Կբերի նրան Քրիստոսի հետ միասին։ И мы будем вместе с ними. Եվ մենք նրանց հետ միասին կլինենք։ Будьте благословенны, дорогие. Եղեք օրհնված թանկագիններս։ Եկեղեցին այս օրերին բազմաթիվ ցավակցական եւ սրտի խոսքեր է ուղակի ստացել նամակներ։ Ես ուզում եմ ուղակի այժմ ընթերցել Շվեդիայի կյանքի խոսք եկեղեցու անունից գրված նամակը Քրիստիան Օկերհելմի կողմից։ Մեր սիրելի եղբայրը դրեց իր կյանքը պատերազմի դաշտում։ Նա գնացել է տուն եւ մտել Տիրոջ երջանկության մեջ։ Էդվարդը ապրում էր Աստծո նրա թագավորության եւ վերջին շրջանում նա մեր Զավուր Արևելքի ժողովրդի հանդեպ մեծ փափագ ունենալով, որպեսզի նրանք էլ տեսնեին Աստծո սիրո լույսը, լույս, որն այնքան հազվագյուտ է այդ տարածքում։ Նրա սրտացավությունը իր քրիստոնյա եղբայրների հանդեպ, ովքեր ապրում էին ամենօրյա բռնության եւ պատերազմի վտանգի ճշմարտ տակ, մարտահրավեր է նետում մեզ, որպեսզի չմոռանանք, բայց ավելին կանգնենք նրանց հետ եւ աջակցենք նրանց։ Մեծ խիզախությամբ եւ նվիրվածությամբ նա գնաց ծառայելու, եւ միայն երկինքը գիտի, թե սա ինչ է նշանակում։ Էդվարդի հանկարծակի մահը հիշեցնում է մեզ մարդկային կյանքի փխրունության մասին, բայց նաև հիշեցնում է հույսի հաստատության մասին, որը քրիստոնյան ունի՝ ձեռք բերելու հավիտենական կյանք, խաղաղություն եւ երջանկություն։ Մահ, ուր է քո խայթոցը։ Երբ սիրելի մեկը հեռանում է կյանքից Աստծո հետ լինելու համար, դա թողնում է ընտանիքին եւ ընկերներին մեծ կորստի զգացողությամբ, եւ սա վերաբերվում է նաեւ Էդվարդին։ Նրան կարոտում ենք եւ դեռ կարոտելու ենք։ Մեր հույսը ինչևէ այն է, որ սա ժամանակավոր է եւ որ դեռ կլինի երջանկալի եւ օրհնված վերամիավորում։ Կորուստը եւ վիշտը չեն նշանակում պարտություն։ Էդվարդը ավարտեց իր մրցավազքը եւ հասավ իր կոչման նպատակակետին։ Նա ներդրեց իր կյանքը Աստծո արքայության մեջ եւ դա կշարունակի պատուղ բերել։ Հովանես 12:24-26. Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե ցորենի հատիկը հողի մեջ ընկնելով չմեռնի, միայն հատիկը ինքը կմնա, իսկ եթե մեռնի, բազում արդյունք կտա։ Ով սիրում է իր անձը կկորցնի այն, իսկ ով այս աշխարհում իր անձը ատում է, այն կպահի հավիտենական կյանքի համար։ Եթե մեկը ինձ ծառայի, իմ հետևից կգա, եւ որ ես եմ, այնտեղ կլինի եւ իմ ծառան։ Եթե մեկը ինձ ծառայի, նրան կպատվի իմ հայրը։ Մենք շնորհակալ ենք Աստծուն Էդվարդի համար, նրա սիրո, խիզախության, նվիրվածության համար։ Մենք աղոթում ենք նրա ընտանիքի համար, Աստղիկի եւ նրա 3 երեխաների համար։ Քրիստիան Օկերհելմ, Ուպսալայի կյանքի խոսք եկեղեցու կողմից։ Թանկագիներ, այժմ սրտի խոսքով կիսվելու համար ես բեմ եմ հրավիրում Հայաստանի Ավետարանի հավատքի քրիստոնյաների միաբանություն եկեղեցու եպիսկոպոս Ավաքովի վերապատվելի Ռուբիկ Թումանյանին։ Սիրելիներ, Հայաստանի ավետարանական եկեղեցիները
անասելի կորուստ ունեցան։ Մեզանից հեռացավ, հիմա արդեն վստահ կարող ենք ասել մեզանից լավագույնը։ Եվ կարծում եմ, ոչ ոք չի վիճի սրա համար։ Աշխարը առանց էդիկների կլինի շատ աղքատ, շատ անապահով։ Էդիկներն են, որ աշխարին և մարդկությանը ապրելու, մաքարելու, դիմանալու ուժ են տալիս։ Ինչ ունենք հիմա մենք ասելու իրար։ Ես ուզում եմ մի հատված կարդալ ավետարանից։ Եվ շատ ժողովուրդներ գնում էին նրա հետ, և դարձավ նրանց ասեց. Եթե մեկը ինձ մոտ կա, և չատ է իր հորը, և մորը, կնոջը, և որդիներին, և եղբայրներին, և քույրերին, և հենց իր անձն էլ, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Դուք լսում եք։ Սա կարդում են, սա լսում են բոլորը։ Սրան ամբողջ սրտով հավատում են հերոսները։ Այսօրվա քրիստոնեությունը ավելի շատ իր պայմաններով է հետևում Քրիստոսին։ Բայց Էդիկը Քրիստոսին հետևեց Քրիստոսի պայմանով։ Սա էր Քրիստոսի պայմանը։ Այս պայմանը վերաբերվում է մեզանից ամեն մեկին։ Ոմանք լուրջ են վերաբերվում սրան, և ոմանք շատ լուրջ չեն վերաբերվում սրան։ Եվ այնուհետև շարունակեց Հիսուս. Եվ ով որ իր խաչը վերջի առնում և իմ հետևից կա, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Որովհետև ձեզանից ով է, որ կամենա աշտարակ շինել և առաջ չնստի և ծախսը հաշվի, թե ավարտելու համար բավական բան ունի, որ մի գուցե երբ որ հիմքը դնե և չկարողանա ավարտել, ամեն տեսնողները սկսեն ծաղր անել նրան և ասել, թե այս մարդն սկսեց շինել և չկարողացավ ավարտել։ Մե կամ որ թագավորն է, որ գնա ուրիշ թագավորի հետ պատերազմ անելու, միտե չի նստի, առաջ խորուրդ անի, թե 10,000-ով կարող է դեմ կենալ նրան, որ 20,000-ով գալիս է իր վրա, ապա թե ոչ, քանի որ նա հեռու է, պատգամավոր կուղարկե և կաղաչ է, որ խաղաղություն անե։ Արդ, այդպես էլ ձեզանից ամեն մեկը, որ իր բոլոր ինչքիցը չհրաժարվի, չի կարող ինձ աշակերտ լինել։ Աղը լավ բան է, բայց եթե աղն անհամանա, ինչով պիտի համեղանա։ Ոչ հողի համար է պիտանի և ոչ աղբի համար, այլ դուրս կգցվի նրան, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Մեր եղբայրը, մեր ծառայակիցը, մեր գործակիցը այս պայմաններով հետևեց իր փրկչին և այս պայմաններով հերոսացավ։ Եվ նրա հիշատակն այլևս մեր բոլորի համար դառնալու է դաս կյանքի, ապրելու, պայքարելու, նաև նահատակվելու։ Մեր ժամանակներում, ես այն ժամանակներ, մեր ժամանակներ ասելով նկատի ունեմ 60-ական թվականները, 70-ական թվականները, խոսում էինք առաջին հալածված քրիստոնյայի մասին, առաջին բանտարկված քրիստոնյայի մասին, ցավոք սրտի, 21-րդ դարում, 2-րդ տասնամյակում արդեն խոսում ենք առաջի նահատակի մասին։ Հույս կա և Հայաստանի համար, և հայերի համար, Հայաստանից դուրս, որովհետև կար Էդիկ և լինելու են Էդիկներ։
Ուզում եմ ուղակի մխիթարել բոլորիս։ Եվ այն հույսը, որը մենք ունենք, եւ այն նպատակը, որի համար մենք ապրում ենք, արժի գնալ հերոսության, հանուն այդ սիրո։ Եվ ուզում եմ մեջ բերել մի իմաստունի խոսք, որն ասել էր. Եթե նպատակ չունես, որի համար պատրաստ ես մեռնելու, ուրեմն քո կյանքը բոլորովին աննպատակ է։ Էդիկը նպատակ ուներ, եւ այդ նպատակն այնքան մեծ էր, որի համար դրեց իր կյանքը։ Ուրեմն Էդիկը իր ամեն օրը ապրել է իմաստալից կյանքով նպատակի համար։ Այդպես եղել է միշտ բոլոր դարերում, առաջի դարում, երկրորդ դարում, 17-րդ դարում, 20-րդ դարում եւ 21-րդ դարում։ Ես ուղղակի մի փոքր բան այսօր վերցրեցի Ջոն Բունյանի կյանքից եւ ուզում եմ սա ընթերցել մեկ րոպե կամ րոպե ու կես։ Նրանք շատ վատ էին ապրում, ուներ 5 երեխա եւ որոնցից մեկը կույր էր։ Եվ իրեն արգելեցին քարոզել, իսկ ինքը շարունակեց։ Նրան խոստացան բանտ արկել եւ իրենց խոսք արեցին։ Եվ ահա բանտի իր խցից նա գրեց. Բաժանումը իմ կնոջից եւ իմ խեղճ երեխաներից պատճառում է այնպիսի ցավ, կարծես իմ մարմինը բաժանում են իմ ոսկորներից, եւ ոչ թե միայն այն պատճառով, որ ես խիստ կապված եմ իմ ընտանիքին, այլ նաև այն պատճառով, որ միշտ իմ միտքն է գալիս այն բազմաթիվ դժվարությունները, կարիքները եւ ցավերը, որոնց հետ հիմա առնչվում է իմ ընտանիքը, իմ նրանց հետ չլինելու պատճառով, հատկապես իմ խեղճ կույր երեխան, որը բոլորից մոտ է իմ սրտին։ Մտքերն այն դժվարությունների մասին, որոնց կարող է հանդիպել իմ կույր երեխան, սիրտս տրաքեցնում է, բայց միևնույն է, ես պետք է ձեզ հանձնեմ բոլորի սիրելի ընտանիք Աստծո ձեռքերի մեջ։ Ես նման եմ այն մարդուն, ով քաշ է տալիս իր պարտքը իր կնոջ եւ երեխաների գլխի վրայով, բայց ես պարտավոր եմ այս անելու, ես պարտավոր եմ այս անելու։ Օրհնյալ լինի Էդիկի Աստված, եւ օրհնյալ լինեն հերոսները Քրիստոսի համար հերոսացած։ Այո, մարդիկ կան, որոնց այս երկրից գնալը որևէ կերպ չի աղկատացնում այս երկրին, եւ որևէ կերպ չի հարստացնում երկինքը։ Մարդիկ կան, որոնց բացակայությունը խիստ աղկատացնում այս երկիրը, եւ միևնույն ժամանակ հարստացնում երկնքի արքայությունը։ Թող Տերը մխիթարի ամենքիս, հատկապես ընտանիք։ Եղեք մխիթարված։ Վրաստանի եկեղեցիների անունից իրենց սրտի խոսքն են ուղղել Կյանքի խոսք եկեղեցիների Ավաքով և Մամուկա Ջեբիսաշվիլին և Վրաստանի հոգեգալստական եկեղեցիների եպիսկոպոս Ալեք Խուբաշվիլին։ Հայտնում ենք Վրաստանի եկեղեցիների խորը ցավակցությունները Աստծո ծառա և հավատքի մարդ Էդուարդ Պետրոսյանի կյանքից վաղաժամ հեռանալու պատճառով։ Սա մեծ կորուստ է ոչ միայն Հայաստանի եկեղեցիների, այլ նաև Վրաստանի եկեղեցիների համար, քանի որ նա մեծ ներդրում ունի Վրաստանի եկեղեցիների հիմնադրման և կայացման գործում։ Նրան մեզ հետ կապում է ավելի քան 20 տարվա ընկերությունը, իր կյանքով և նվիրումով, թողնելով մեզ իրական քրիստոնեական հավատքի օրինակ։ Նրա նվիրումը մեծ սերմ է, որը մեծ պատողներ կբերի Աստծո թագավորության համար։ Ցավակցում ենք նրա ընտանիքին, կնոջը և երեխաներին, և թող Տերը լինի նրանց մխիթարողը այս մեծ փորձության մեջ։ Այժմ ես իր սրտի խոսքը ուղղելու համար բեմ կհրավիրեմ Հայաստանի ավետարանական հավատքի եկեղեցիների միության ավակովիվ վերապատվելի Ռաֆայել Գրիգորյանին։
Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ինձ համար բավական դժվար է որ կարողանամ մտքերս հավաքել եւ այս պահը ստարժանավույն գնահատել։ 10 տարուց ավելի է որ ես ծանոթ եմ եւ շփվել եմ Էդիկ եղբոր հետ։ Նույնիսկ մեր սիրելի աստղի քույրը կհիշի որ միասին եղել ենք Թուրքիայում Պաշտամունքի կոնֆերանսի երկար ժամանակ առանձնազրույցներ եմ ունեցել եւ անկեղծորեն ասած ամենախորը տպավորությունը որ թողել է դա ինքը շատ ընդգծված է եղել իր բացառիկ բարիությամբ շատ յուրօրինակ համեստությամբ ու քաղցրությամբ Լինելով կյանքի խոսքի լավագույն հովիվներից մեկը, ես կասեի, որ նա վեր էր կանգնած բոլոր կրոնական եւ եկեղեցական ընկալումներից, նա ավելի բարձր էր կանգնած, նա պատկանում էր ոչ մենակ մեր ողջ ավետարանական ընտանիքին, այլև պատկանում էր մեր ժողովրդին, նա եկեղե, նա իր վարքով, իր վերաբերմունքով մարդկանց նկատմամբ բացարձակ խտրություն չէր դնում, թե սա կյանքի խոսքից է, թե որտեղից է, աստվածային մի բացառիկ սեր եւ քաղցրություն, որ դրսեւորում էր համատարած բոլորի նկատմամբ, նա եկեղեցական մարդ չէր, նա աստծո արքայության մարդ էր, եւ գուցե դա էր պատճառը որ նա բոլորիցս առաջ ընկավ այդ հոգեբանություն ներգուցե պատճառը որ նա գերազանցեց բոլորիս եւ ավելի առաջ գնաց գիտեք նրա մահը շատ համահունչ էր նրա ապրած կյանքին այն որակները որ նա դրսեւորում էր իր կյանքի օրոք իր մահը ընդամենը վավերացումն էր են արժեքների, որով նա ապրում էր, գրված է ընտեղ, որ պատվական է տիրոջ արջև իր սուրբերի մահը։ Ես այդ խոսքերը կարդալուց ակամա հիշում էի սուրբ գրքից Ստեփանոս Նահատակին, Սուրբ գիրքը ասում է, որ հարությունից հետո, գործկարակելոց երկրորդում էլ ասում է, որ տիրոջ հարությունից հետո Քրիստոսը նստեց Աստծո աջ կողմը եւ ընտեղ էր նստած բայց ինչ էր կատարվում երբ որ ինչ է նշանակում պատվական է տիրոջ արջև ինչ է նշանակում այդ պատվական բառը ինչպես ենք ինչ ենք մենք զգում դա լսելու ժամանակ ինչ ապրումներ էր ունենում այսինքն Աստված այդ ժամանակ երբ որ նահատակվում է իր կամ մահանում է իր նվիրյալ զավակը Սուրբ գրքի մեջ ապշեցուցիչ բան ենք տեսնում Ստեփանոսը նահատակվելուց ասում է ահա ես տեսնում եմ երկինքը բացված եւ որդին մարդու աստու աջ կողմը կանգնած նստած էր հիմա ոտքի է կանգնել յուրահատուկ ապրումների պատճառով ընդունելու հատուկ ապրումներ է ունենում մեր երկնային հայրը իր պատվական զավակների մահվան ժամանակ, որ հոտնկայս է երկինքը դիմավորում այսպիսի սուրբերի եւ այսպիսի նահատակների։ Մեր սիրելի Էդիկը գնաց խաչի ճանապարով, գնաց դժվարությունների ճանապարով։ Ես երբեք չեմ մոռանա, որ մեր եկեղեցու բացման ժամանակ կյանքի խոս եկեղեցին ներկայացնում էր Էդիկ Պետրոսյանը։ Եվ գալուց առաջ ես տեսա ժապավենը նորից միացրեցի եւ ինձ հետաքրքիր էր ինչ է ասել այս սքանչելի տղան։ Շատ քաղցր էր նրա էությունը։ Նա շատ կոմունիտաբելնի անձնավորություն էր, հաղորդակցության մարդ էր, շատ։ Եվ մտածեցի, ինչ ասեցի այդ օրը, շատ եմ ապշած, լսեցի բոլոր հովիվներին, բոլորին էլ Աստված օրհնի, բայց շենքի բացման ժամանակ նա խոսում է զոհաբերող կյանքի մասին, ով կմտածեր, որ մի 8 տարի առաջ ինքը կարող էր հանկարծ զոհաբերվել, գիտակցելով, որ ամենա
երկրագնդի կրակոտ վայրն է մտնում, վտանգում է իր կյանքը, բայց նրա սրտում ապրում էին ապրումներ, որոնք հատուկ են մեր սիրելի փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետև նրա ոտքերը շտապում են գնալ այնտեղ, որտեղ ցավ կա, տառապան կա, դժվարություն կա, նեղություն կա, եւ մեր սիրելի Էդվարդը իր երկնային փրկչի նմանությամբ ավելի շատ իր սիրտը այնտեղ էր, չեմ մոռանա, վերջի անգամ այս միջանցքում, երբ Մայք Բիքլի պաշտամունքն էր էստեղ, իրան տեսա և գրկախառնվեցի, իրեն հատուկ մեղմությունը, քաղցրությունը ու բարությունը հոսում էր իր սրտից. Թանկագին Աստղիքույրիկ, թանկագին Սավակներ, սիրելի կյանքի խոսք, Սուրբ գիրքը ասում է, որ որտեղ մարդու գանձն է, այնտեղ կլինի նաև սիրտը։ Դուք արդեն մի մեծ գանձ ունեիք երկնքում, նրա անունը Հիսուս Քրիստոս է, ձեր գանձ ավելացավ ևս մեկով, Էձիկ Պետրոսյանով, թող Աստված մխիթարի ձեզ այդ խորհրդով, Տերը օրհնի ձեզ։ Այսօր մեզ իր սրտի խոսքն է ուղարկել Հովիվ Էձիկի աշակերտական տարիներից դեռևս նրա դասընկեր և հետագայում նրանց ընտանիքի կյանքում շատ մեծ ներդրում է ունեցել Հովիվ Էձիկը և իրականում նրանք իրենց սրտի խոսքն են ուղարկել, առաջարկում են, որպեսզի մենք լսենք Նովոսիբիրսկի կյանքի խոսքը եկեղեցու ավագ և Արթուր Ղուկասյանի խոսքը։ В минувшую субботу продолжил свой путь с Иисусом мой друг с детства и одноклассник, сослуживец Эдиджан Петросян. Для меня большая честь сказать пару слов о нем, но я говорю это не в прошедшем времени, а уверенностью в вечности. Мы дружили с ним в детстве, есть вещи, которые характеризовали его еще с того времени. В младших классах он часто заступался за меня, был очень любознателен, и мы все его с любовью называли BBC, потому что у него была... всегда информация из-за кордона. Через пару лет после школы он собирался приходить ко мне на тренировки, но я так его не увидел в спортзале. Наконец встретился с ним где-то в городе и спросил, почему ты не пришел. Я никогда не забуду его лицо, блаженное лицо, и его ответ, что он стал верующим. В тот момент я воспринял это все очень агрессивно. Ты что, стал сектантом? Он просто с улыбкой отвечал мне, и отвечал на все мои вопросы. Через пару месяцев я вдруг узнаю, что некоторые мои учителя и одноклассники тоже уверовали в Иисуса Христа. Я пытался всех образумить, но все привело к тому, что я и вся моя семья уверовали в Иисуса тоже. Бог неоспорим. Через пару месяцев в церкви проходило крещение в воде. Мы уже ходили в церковь, и меня и Жанну крестил Эдик. Прошедшие годы для всех были разные, но каждый раз, когда я приезжал в Ереван, мы где-то собирались, общались, задавали вопросы, отвечали, радовались. Он всегда встречал меня со словами «Здорово, мужик!», а я говорил «Здравствуй, Кячалджан!» и ждал, что он мне скажет «От Кячала слышу». Иногда он просто улыбался, и мы, как всегда, просто по-братски обнимались. Пару недель назад я был в Ереване, мимолетом встретились в офисе на одном из богослужений. Эдди, как всегда, увлеченный миссией и Сирией, в частности, что-то рассказывал, мы шутили и вспоминали. А сейчас открылась еще одна страница памяти. Весть дошла до меня и ошеломила поздним вечером, в субботу, на воскресенье. Утром я должен был проповедовать о Божьей любви. Я не мог найти в себе силы это сделать. И хотя понимал, что он сейчас с Иисусом, я не мог остановить ни слезы, ни мысли, ни картины, которые вставали передо мной. Было очень горько. Все, что я мог сделать, я молился, и вдруг Господь сказал мне, что слова, которые я хочу передать сегодня всем, кто меня слушает, не дай себя отравить. Не дайте себя отравить мыслями горечи и разочарованию. Эдика нет с нами, но он с Иисусом. И надеюсь, что у него уже есть ответы на вопросы, которые у него были к Иисусу еще здесь, при жизни на земле. Вдохновитесь подвигом его веры, примером, которым был для нас дорогой брат и друг Эдик Петросян. До встречи, брат. Я знаю, что труднее всех сегодня семье.
Астрид, Эммануил, Эстер и Даниил. Пусть Господь будет вашим утешителем и путеводителем. Спасибо. Մեր եղբայրներից մեկը Էթիկի նահատակությունից հետո հատուկ մի երգ էր գրել, որ նվիրված է հենց նրան, եւ ես առաջարկում եմ, որ մենք միասին լսենք նրա կատարումը. Մեծ պատիվ է իրոք իմ համար, որ երգ երգեմ հերոսի մասին, ով իրականում իմ կյանքում օրինակ եղավ։ Ես երգը գրում էի ու մտածում էի, որ ապրեմ մի կյանք, որ ինձանից հետո մի երիտասարդ իմ նման իմ մասին երգրի։ Այսինքն ես ինչ-որ մի բան թողնեմ իմ հետևից, որ իրականում արժեք լինի, կփորձեմ երգը ավարտին հասցնեմ։ Կյանքի համար պատերազմում գուցե ավարտենք համարում, բայց սանոր սկիզբ է երկնքում, Աստծո անուն իր սրտում նա երազում էր ու քայլում այս աշխարհի մութ խավարում։ Մի պաուզում եմ, դեննետեմ ես այս երազնու արթնանամ, բայց հասկանում եմ, որ սա կյանքն է իրական, նա հեռացավ, բայց կյանքի մեջ թողեց իր հետքն ու մի նոր էջ, որ կարդալով ահենք անշեշ։ Ու ես գիտեմ, հեռու հեռվում հարազատում երջանկություն, նրան են սպասում հերվից կանչում, ավերժացնում, որտեղ ոչ լաց կա, ոչ էլ ցավ, նա իր ուղին պատվով անցավ, միշտ գիշեր քեզ սրտերում լավ բարեկամ։ Ու ես գիտեմ, հեռու հեռվում հարազատ տուն երջանկություն, նրան են սպասում հերվից կանչում, ավերժացնում, մեր սրտերում։ Ու կյանք տալով մեկին փրկում։
ես գիտեմ, հեռու հեռվում, հարազատ տուն երջանկություն, նրան են սպասում հեռվից կանչում, հավերժացնում, որտեղ ոչ լաց կա, ոչ էլ ցավ, նա իր ուղին պատվով անցավ, միշտ գիշեր քեզ սրտերում, լավ բարեկամ. Այժմ ես առաջարկում եմ լսել Ուզբեկստանի Տուն ժայռի վրա եկեղեցու ավագովիվ Դենիս Պադարոժնու սրտի խոսքը. Նա երկար տարիներ ճանաչում էր Էդիկին և շատ մտերիմ էին իրար հետ եղել, եկեք լսենք։ Пастор Эдуард, человек, которого знал, любил и уважал, ушел к Господу. Погиб во время ракетного обстрела в Алеппо в Сирии. Он был верен в деле Божьем. Он служил народом и отдал за это свою жизнь. Я не раз общался с ним, когда бывал у вас в Армении, в церкви. Он был частью потрясающей команды пастора Артура. И последний раз я видел Эдика месяц назад, но никак не знал, что наша встреча на конференции в Москве окажется последней. Эдуард был потрясающим человеком и служителем у Господа. И поэтому мое сердце полно печали. И скорбит, что на земле мы с ним больше не увидимся. Но есть утешение в Господе. Поэтому я молюсь и желаю, чтобы Господь укрепил, утешил семью, родных, друзей Эдуарда, всех тех, кому он служил, кто служил вместе с ним. Среди вас был Божий человек, Божий герой, и велика его награда. Потому держитесь и сил вам. Как в Библии сказано, дорога в очах Господних смерть святых его. Пусть Господь укрепит вас. Эдика Бацари каржекների тер март էր եւ իրականում շատ չէր խոսում այն գործերի մասին, որ ինքը անում էր։ Իրականում կարող էր պատմել ընդամենը 1-2% այն ամենի, ինչ որ ինքը անում էր։ Այժմ ես պետք է խնդրեմ, որ բեմ բարձրանա մի անձնավորություն, ում համար Էդիկը կարելի ասել եղել է հայր, հայրություն է արել, եղել է ուսուցիչ, միսիայի մեջ, առաջին քայլերի մեջ նրան է, նրան առաջնորդել է, և պիտի խնդրենք, որ նա մի քանի բաներ խոսի ուղղակի Էդիկի մասին և Էդիկի գործերի մասին, որ նա արել է Սիրիայում, Լիբանանում. Ես խնդրում եմ, որպեսզի բեմ բարձրանա Լիբանանի կյանքի խոսք եկեղեցու Հովիվ Սևակ Բարսեղյան։ Այո, իրականում Հովիվ Էդիկ Պետրոսյանը եղել իմ հոգևոր հայրը, որտեղ իմ ֆիզիկական հայրը նորից անունը Էդիկ, իմ անունը ինքն է դրել Սևակ, իսկ իմ հոգևոր հայր Հովիվ Էդիկս իմ անունը արաբերենով դրեց Սուլեյման, Սողոմոն, ու միշտ իմաստություն էր հրճակում իմ վրա։
Իմ հոգևոր հայրն էր։ Ամեն ժամանակ միասին էինք եւ շատ մտերիմ էինք։ Մի կես տարի առաջ, մոտավորապես Լիբանանում, զրույցներից մեկի ժամանակ, որոնք վերջ չունեին, նա ինձ եւ իմ ընտանիքին ասեց, որ ես գիտեմ իմ վերջը ինչպես է լինելու այս երկրագնդի վրա։ Նա ասեց, որ ես գիտեմ, որ ես նահատակվելու եմ։ Մենք երկու օր լացում էինք ես եւ իմ կինը։ Մենք չէինք հավատում, բայց ներսից զգում էինք, որ նա ճշմարիտ է։ Նա ասեց, ինչպես որ գառնուկն է գնում դեպի մահը, այնպես էլ ես եմ տեսել, ինչպես եմ ես գնալու դեպի մահ։ Ասեց, ես մորթված գառնուկի նման եմ։ Հետո ես հասկացա, որ ինքը ասում էր այն մահի մասին, այն տեղափոխության մասին, կարելի ասել ոչ թե մահ, ինչպես որ կատարեց Հիսուս Քրիստոսը, ինչպես որ Հիսուսին չկարողացան կանգնացնել, նրա զոհը այնպես էլ Հովհեվեդիկին չկարողացան կանգնացնել, ոչ մեկ եւ ոչ մի բան, ոչ մի դժվարություն։ Ես էլ չկարողացա կանգնեցնել, թե վերջին խոսքերը իմ հետ էր խոսում։ Ասեց, մինչև որ Բահրեինում աստվածաշնչյան դպրոց չհիմնենք, սիրտս չի հանգստանա։ Շատ բաներով մենք պարտք մնացինք։ Նրան Լիբանանից Հալեբ տանող տաքսի վարորդը, որը ես էի կազմակերպել, հետո երբ որ վերադարձավ, ես կանչեցի, խոսեցի, նա պատմեց, որ ապշած էր մնացել այդպիսի հովիվ, այդպիսի անձնավորության վրա։ Նա ասում էր, ինչպիսի ուրախություն, ինչպիսի երջանկություն, ինչպես կարող է մարդը երջանիկ լինել, երբ որ գնում է այդպիսի տեղ, ինչպիսին Հալեբն է հիմա։ Ամբողջ ճանապարհին խոսել էր եւ ուրախության պորտկումներ էր ունեցել, որ վերջի վերջո կատարվեց, վերջի վերջո դռները բացվեց եւ ես մտնում եմ Հալեբ։ Միշտ երբ որ միասին էինք մտնում էինք որպես զբոսաշրջիկի տուրիստական վիզայով, բայց այս անգամ նա ցույց տվեց եւ իմ սովորեցրած արաբերենով նա կարդաց ինքն իր բերանով, ասեց, «Տես, այս անգամ իմ վիզայի մեջ գրված է Ռաջուլդին քահանա»։ Ասեց, «Ես այս անգամ որպես պաշտոնական քահանա եմ մտնում Սիրիա»։ Ճիշտ է, սիրտս հանգիստ չէր, բայց շատ էի ուրախանում իր վրա միշտ։ Ու մտավ ու նահատակվեց Սիրիայի ու ողջ մերձավոր արևելքի համար որպես պատվավոր քահանա։ Մտավ իր կյանքը դնելու Սիրիա հայության համար, Լիբանանա հայության համար, եւ ինձ ու ամենիս պնդելով, որ հիմա է ճիշտ ժամանակը, հիմա է ճիշտ ժամանակը, որ ես լինեմ իրենց կողքին, որտեղ չկա ավելի մեծ սեր, քան այն, որ մեկը իր անձը կդնի իր մտերիմների, իր բարեկամների համար։ Փառք բոլոր նահատակների եւ մեր սիրելի Հովհեվեդիկի Աստծուն։ Ամեն։ Դուք երևի բոլորդ գիտեք, որ Հալեպում, երբ որ այդ պայթյունը եղավ, Հովհեվեդիկի հետ միասին զոհվեց նաեւ Հալեպցի քրիստոնյա եղբայր Կարո Մկրտչյանը։ Եվ այստեղ այսօր Երևանում ես հետ է գտնվում Կարո եղբայր որդին Հարութը, եւ ես պիտի խնդրեմ նա բեմ բարձրանա եւ խոսքով կիսվի։ Փառք Տիրոջ,
Ես այդ ծառային տղան եմ, որ ինքը խոնարհաբարկանաց եւ իմ հոգեվոր հոր հետ իր թուղթերը երգնցնելու համար, իր մնալ Հալեբի մեջ երգնցնելու համար, իմ հոգևոր հորս հովիվետիկի հետ։ Եվ ես այդ ծառային տղան եմ, որ ինքը Աստծո զավակին հետ նահատակվեցավ եւ ունեցավ նույն իր վարձկը, փառք տիրոջ։ Սուրբ օգու մխիտարությունը հավիտյան է, այս աշխարհի մխիտարությունը ժամանակավոր է, բայց տիրոջ մխիտարությունը հավիտյան է։ Քաջ եղեք, ինքը մեր հետ է, իր հոգին ուրախ է տիրոջ հետ, ինքը և իմ պապան Հիսուսին հետն են, ինձ իսին Աստված հոգին լուսավոր է, սի Աստված հոգինին լուսավորեց, Աստված իմ ուկու հոգին լուսավոր է։ Սուրբ օգին ինձ անակ մխիտարեց, որ դժբախտությունը և սուքը անևոր աս եղած եմ վերջ արտմություն չլա։ Դժբախտությունը և սուքը հիմա չէ, իրենց նահատակվիլը չէ սուքը և դժբախտությունը, անևոր արտմություն չլա վերջը։ Մենք բարդք ենք, իրենց արյունը պետք է բերե արտմություն Հիսուս Քրիստոսի անունով, բարք իրեն։ Շնորհակալ եմ աս արիթին համար։ Իր սրտի խոսքն է ուղարկել նաև մեր եկեղեցու երկար տարիների բարեկամ, Էդիկի հետ շատ մտերիմ ընկեր, Նիժնի Վարտովսկի կյանքի խոսքի եկեղեցու ավագովի Վասիլի Վիտյուկը, ես կընթերցեմ նրա խոսքը։ Այս օրերը իմ և իմ շատ ծանոթների և ընկերների համար դարձան սքո օրեր։ Երեք մի տխուր լուր ստացա, մահացել էր իմ վաղեմի ընկեր և օծյալ ծառայող Էդուարդ Պետրոսյանը։ Բոլոր նրանք, ովքեր ճանաչում էին նրան, ընկերաբար և սիրով կոչում էին նրան Էդիկ։ Եվ հենց այդպիսին էր նա, մտերիմ շփման մեջ և ծառայության խորը նվիրյալ։ Չեմ կարողանում հավատալ, որ իմ մյուս Երևան այցելության ժամանակ նրան չեմ տեսնելու։ Երկար տարիների ընթացքում ամեն անգամ, երբ ես գալիս էի Հայաստան, մենք միշտ միասին շփման ժամանակ էինք ունենում։ Եվ նա միշտ խոսում էր միսիայի մասին այն ազգերի մեջ, որտեղ ավետարանը դեռ չի կարոզվել։ Այդպես էր նա և այս գարնանը։ Նա ծառայում էր ինձ և իմ ընտանիքին։ Մենք շատ էինք խոսում այն մասին, թե ինչպես կարելի է օգնություն կազմակերպել Սիրիայում հալածվող քրիստոնյաների համար։ Էդիկը իր զրույցներում միշտ նայում էր դեպի ապագան։ Վերջին անգամ մենք նրա հետ հանդիպեցինք Մոսկվայում, մայիսին, կոնֆերանսի ժամանակ։ Չէի կարող անգամ մտածել, որ մեր ընկերական գրկախառնությունը բաժանման ժամանակ կլինի վերջին այս երկրային կյանքում։ Հունիսի 4-ին նա ինձ հաղորդագրություն ուղարկեց. «Վասիլի ջան, ես Սիրիայի վիզա եմ ստացել, վաղը գնում եմ»։ Նա կիսվում էր ինձ հետ ուրախությամբ, գնալու և ծառայելու նրանց, ովքեր զոհվում էին։ Էդիկը հիմա մեզ հետ չէ, մտերիմների, հարազատների, ընկերների, քույրերի և եղբայրների համար շատ եկեղեցիներում սա դժվար կորուստ է, բայց երկինքը ստացավ իր հերոսին, Քրիստոսի մարմինը նահատակի, ծառայողները զոհաբերող ծառայության օրինակ, հողը, որի վրա նա զոհվեց, ողողվեց նրա արյամբ։ Էդիկ, դու ինձ համար եղել ես այն մարդը, ում անհնարին էր չսիրել, ծառայող, որով անհնարին էր չհիանալ, ընկեր, որին անհնարին է չգնահատել, դու իմ սրտում կմնաս որպես մի մարդ, ում երբեք չեմ մոռանա»։ Վասիլի Վիտյուկ։ Այժմ ես բեմ եմ հրավիրելու մի խումբ ծառայողների, ում կյանքի վրա Էդիկ Պետրոսյանը անմիջական ազդեցություն ա ունեցել և բարձացրել է նրանց։ Ես սիրով խնդրեմ, որ միասին բեմ բարձրանան Կալինինգրադի կյանքի խոսք եկեղեցու հովիվ Ստեփան Առաքելյանը, Սոչի Տապան եկեղեցու հովիվ Կարեն Ավանեսյանը, Մոսկվայի կյանքի խոսք եկեղեցու հայկական ծառայության հովիվ Գոր Մեխակյանը, եկեղեցու
հերոստատեսային ծառայության ավակ Արսեն Աշուղաթոյանը եւ բանտերի ծառայության ու վերականգնողական կենտրոնի ներկայիս ավակված երկար տարիներ Հովիվեդիկի օգնական նրա ծառայեկից ընկեր Արթուր Սեթրակյանը։ Ես կխնդրեմ, որպեսզի դուք մի քանի խոսքով կիսվեք ձեր սրտից։ Ինձ, ինչպես էլ, ինչպես նաև բոլորին շատ դժվար է այսօր խոսել, ես մտածում էի երկար, ինչի մասին խոսեմ։ Մեզ Էդիկի հետ շատ տարիների մտերիմ փոխհարաբերություններ ակապել ու հիշելու շատ բան կա, բայց չգիտեմ ինչի ես այսօր մի բանն ա, որ իմ սրտում շատ ու շատ դա է դրված, որ այդ միջադեպը ուզում եմ դրանով կիսվել, այդ խոսքերով, որը որ ինքը արտասանեց։ Գիտեք, դա երկար տարիներ առաջ էր, ես իր հետ միասին գտնվում էի մի եկեղեցում, որտեղ որ ստեղծվել էր մի դժվար իրավիճակ։ Եվ այդ հանդիպման ժամանակ այդ մարդկանց հետ, ծառայողների հետ, նա հետևյալ խոսքերը ասեց, հետևյալ նախադասությունը, որը որ մխրճվեց իմ հիշողության մեջ, ու այսօր հենց այդ նախադասությունն ա, որ շատ արթուն ա իմ մեջ, և դա է ինչով, որ ես ուզում եմ կիսվեմ։ Նա ասեց հետևյալը այդ մարդկանց, ասեց, երբեք ինչ իրավիճակ էլ լինի, երբեք եկեղեցում ես գտնվելով ընդդիմություն չլինեք։ Չգիտեմ ինչի հենց այդ խոսքերն են տպավորվել ու այսօր սրտումս դրված, որ ասեմ։ Գիտեք, ինձ համար Էդիկը և այդ խոսքերն են վկայում և նրա ողջ ապրած կյանքը, մի մարդը, որը որ միշտ եղել է հավատարիմ, հավատարիմ հավիտյան արժեքների, մի մարդը եղել, որը որ հավատարիմը միշտ եղել աստվածային սկզբունքների, մի մարդ, որի մասին ես կարող եմ ասել, ոչ մի իրավիճակում ինքը չէր կարող վաճառել իր խիղճը, մի մարդ, որը առաջի հերթին մեծատառով մարդ էր և քրիստոնյա և ծառայող, նա մարդ էր, որի մասին կարող ես ասել, որ նա ոչ միայն օծված ծառայող էր, այլ նաև ուղղակի որպես մարդ, մեծատառով մարդ էր, որը հավատարիմ եղավ մինչև վերջ այն սկզբունքներին, որոնք որ դավանել է, ու այդ խոսքերը նորից ու նորից իմ մեջ հնչում են, և ուզում եմ իր անունից այսօր փոխանցել յուրաքանչյուր քրիստոնյա իմ քուրի եղբայրներին նրա անունից, եկեք եկեղեցում, երբեք ընդդիմություն չլինենք, եկեք սիրենք միաբանությունը։ Շնորհակալություն։ Ես էլ կուզեմ մի կարճ դրվակ պատմել վերջի մեր հանդիպումը Էդիկի հետ։ Մենք հանդիպեցինք իրար հետ Մոսկվայում մի ամիս առաջ, հետո ես եկա Երևան ու ինքը մեր մոտ ծառայություն անցկացրեց, ինքն էլ եկավ Երևան, և այստեղ ֆոյեում, դա ամսի 31-ն էր մայիսին, ֆոյեում նստած էի, եկավ նստեց կողքս, իր այդ պարզ անարաջ ժպիտով ասեց, գոր, գնում եմ, շպտալով ուրախ ուրախ ասեց, գնում եմ, գոր, հեսա թռնում եմ ամսի 5-ին։ Սկսեցինք խոսել, եմ եկել, մի կին մոտեցավ, չգտեմ այդ կինը, միգուցե հիմա դահլիճում ա, մոտեցավ, բարևեց, ասեց, Էդիկ ջան, ինչպես ես, գնում ես, ասեց, հա, գնում եմ, ուրախ, ուրախ, այդ կինն ասեց, ախր ենտեղ սպանում են, ենտեղ սպանում են, դես Էդիկը ուղակի նայեց իր այդ անկոտրուն ժպիտով, որ ժպտում էր անկախ ամեն ինչից, որ երբ որ նայում էր, քեզ ժպտում էր, արդեն քեզ հերեք էր դա,
Այդ շպիտով նայեց այդ կնոջ, ասեց, ես Աստծոց խոսք ունեմ, ես Աստծոց խոսք ունեմ. Գիտես մարդերով, որ ապրեց Աստծոց խոսքով, ու մինչև վերջ ապրեց Աստծոց խոսքով, ինքը գիտեր ուր էր գնում, ու ես կցանկանամ, որ ամեն մեկս ապրի այդպես, ես Աստծոց խոսք ունեմ. Գիտես Էդզիկի հետ հանդիպելուց ինձ պետք չէր իր հետ խոսալ, երկու բան էի միշտ ուզում, որ մի հատ իր ժպիտը տեսնեի ու գրկեր. Եվ որ ինքը գրկում էր այնքան հեշտ էր քեզ արդեն, ուղղակի որ գրկում էր, ուղղակի միշտ ունեցի այդ բանը, միշտ ունեցի այդ իր այդ գրկելի ունեցի քո մեջ, ինքը իրոք մեծատառով մարդ էր, մեծատառով քրիստոնյա էր. Այսօր շատ խոսքեր ա իր մասին ասվում, շատ բաներ ասվում. Մի բան ուղղակի կուզեմ ասեմ, խոսքերը, գիտես երկու օր առաջ, երբ որ Հովիվը ասեց ծառայության ժամանակ, ես շուր եկա նայեցի մարդկանց, երբ որ Հովիվը ասում էր Էդզիկի մասին, գիտես ոչ մեկ չէր լացում, բոլորը մխկտում էին, այդ արդեն հերիք էր, բոլորը ես նայում էի, բոլորը մխկտում էին, եկեք պահենք իրան, ոչ թե հիշատակը, եկեք իրան միշտ պահենք մեր հետ, ամեն։ Իրականում շատ շատ դժվար է, Էդզիկի մասին կարելի է շատ երկար խոսել, որովհետև ինքը իմ համար ոչ միայն օրինակ էր, իմ այս եկեղեցի ոտ դնելու վաղտվանից, այլ մեծ պատիվ էր, մեծ երազանք էր իրականում, երբ որ նոր եկել այս եկեղեցի, անգամ իրոք երազանք էր, որ շփվեմ իր հետ, խոսեմ, և նա դարձավ իմ համար իրականում հոգևոր հայր, դարձավ հոգևոր առաջնորդ, դարձավ մեծ եղբայր և հրաշալ ենկեր, և գիտեք նա շատ մեծ ազդեցություն ունեցավ իմ ողջ կյանքի վրա, թե այն ժամանակ, երբ որ ես օգնում էի իրան հազարապետության մեջ և ծառայում էինք իրար հետ, և հիշում եմ, երբ որ կոչ եղավ Ստեփանավան գնալու միսիայի, նա շատ դժվարությամբ թողեց ինձ, որտև մենք շատ մտերիմ ենք, և ես իրան օգնում էի, և շատ դժվար ինձ թողեց միսիայի, բայց գիտեք ինչ հետաքրքիր էր, որ շատ կար ժամանակ հետո դարձավ միսիայի ղեկավար, մեր ընդհանուր միսիայի ղեկավար, և երբ որ եկավ Ստեփանավան, ասեց ասեց, տեսար մուժիկ, դու գնացիր միսիային, ես էլ եկա քո հետևից, և 2015 թվականին ինձ իր հետ տարավ Սիրիա, հետո մենք եղանք Լիբանանում, և մի բանք ասեմ, որ ինքը այն մարդն էր, որը որ անդադ հանդիսանում էր դուր իմ կոչումի մեջ մտնելու համար, որտև որ մենք իր այդ Սիրայում ենք, հետո գնացինք Լիբանան, նա բացեց դուր, և մի քանի ժամանակ հետո մենք մեր ընտանիքով երկու ամիս մեկնեցինք Սիրիա միսիայի, և ես հիշում եմ, երբ որ մենք
իրար հետ սիրայում ենք եւ շատ նկարվում ենք եւ ֆոտո ենք անում եւ գիտեք ես էլ սենց ուրախացած այդ ֆոտոները գցում էի տարբեր սոց ցանցեր եւ նասում էր մուժիկ հանի այդ նկարները տեղից մենք դեռ իրար հետ շատ բան ունենք անելու սիրայում որ ոչ մեկ չի մանա դրա մասին որ արքել չլինի այնտեղ մեկնելու համար եւ ես հասկանում եմ ինչքան է նրա սիրտը ինչքան է նրա կյանքը ամեն ինչը ուղղակի դրած սիրայի համար եւ նա իր կյանքը նույնպես դրեց եւ ես հասկանում եմ որ անգամ հիմա որ մենք սոցիում ենք դա էլի իր շնորհիվ է այն որ մենք մեր կոչումի մեջ ենք նիսայի մեջ ենք դա նորից իր շնորհիվ է եւ ես հասկանում եմ մի բան որ Թող որ Աստված ոչ մեն մեզ մխիթարի, բայց մեր սրտերը վառի միսիայի համար, որ մենք իրականում ոչ թուղակի ունենանք հերոս մեր սրտերի մեջ, այլ հետևենք այդ օրինակին եւ պատրաստ լինենք տիրոջ կանչին արձագանքելու եւ գնանք այն օրինակին հետեւելով, որ ինքը թողեց իր հետևից։ Թող Աստված ոչ մեն մխիթարի մեզ, թեև թող Աստված նաեւ վառի մեր սրտերը միսիայի կրակով։ Հիսուս Քրիստոսի անունով։ Այս եկեղեցում հայտնվելուց հետո, ապաշխարելուց հետո ինձ բախտ վիճակվեց, կարելի ասել մի անգամից Էդիկի հետ ծանոթանալ եւ մտերմացանք շատ իրա հետ։ Եվ մի երկու տարի անց արդեն Ես էլ էի աշխատում եկեղեցում, ծառայում էինք միասին եւ սկսեցինք սարեր գնալ։ Երևի թե Հայաստանի բոլոր սարերը բարձր եղել էինք։ Նա հայտնություն ուներ, որ պետքա բարձր տեղերից Հայաստանի աղոտ բարձացնի։ Եվ գիտեք, մարդիկ ասում են, եթե ուզում ես մարդուն լավ իմանաս, հետո ճանապարհ գնա։ Այդ ճանապարհորդությունների ժամանակ կարամ ասեմ, մենք մի քանի օրով էինք միշտ գնում, Էդիկին շատ լավ ճանաչեցի ու ավելի մտերմացանք։ Գիտես, երբ որ պետքա բարձանայինք, այդ երբ որ բեռը բաշխում էինք, ուսապարկերի մեջ էինք դնում այդ վրանը եւ այլ եւ այլ, ինքը միշտ իրան կարամ ասեմ ծանր ներանդրում, միշտ։ Մի անգամ սարերում շատ վատացա, ճնշումս բարձացել էր, չէի կարողանում քայլել։ Չորսով էինք, այն երկուսին ուղարկեց առաջ, որ գնան վրանը խփեն, իրանը բարձացրեց, մեկին թողել էր իմ հետ, հետո եկավ իմ ուսապարկը վերցրեց ու սկսեց ինձ բարձացնել։ Բայց այն որ շատ հոգնեց ու ճանապարհի կեսին մնացինք, այդ գիշեր երկուսով քնեցինք բաց աստղերի տակ, այդպեսին էր Էդիկը։ Մի դեպք եմ հիշում, ես վերջի անգամ Ռաստով էր գնացը, եկավ ուրախ մի դեպք պատմեց ու էտել է իրականում իրա էությունը, եկավ ասում է, ինքը բնավորություն ուներ, ուր որ գնում էր տեղի տաճարները, եթե Եվրոպայում էր, գնում էր կաթոլիկական տաճար, Ռաստովում գնացել էր ռուսական տաճար, եւ ասում եմ, այդ տարարողից հետո մի կին ինձ մոտեցավ, ասեց, կարող եք օգնել ինձ, տղաներ, ու ասում եմ, համաձայնվեցի, ասեցի, այո, կօգնեմ, ու պարզվեց, որ իրան խնդրում են այդ տաճարի հատակը լվանալ։ Գիտեք, ինքը սիրով համաձայնվել էր։ Այդ կարամ ասեմ իր էությունն էր։ Կաստուն իրականից, որ ինձ բախտ էր վիճակվել ունենայի Էդիկի պես առաջնորդ, ու ես այսպես մտածում եմ, ես իրա երեխեքի ամենափոքրն էի, ես ամենավերջին էի, որ ինձ բարձացրեց,
խրատում էր լռելով, ես իմանում էի բաներ կա, ինքը գիտի, բայց հետո իմանում, բայց ինձ չէր ասում, ես ասում էի Էդիկ, բայց ինչի ես լռել, ինքը լռելով էլ էր ինձ խրատում, խոսելով էր խրատում, թվում էր թե սուս փուս է, բայց իրականից մեծ ազդեցություն էր թողում, խոսում էր հետը ու հետո հասկանում էր ինչքան մեծ ազդեցություն թողեց այդ բարերը. Միշտ ապի Արտուր, Էդիկ մահանում են թմրամոլները, իբա սկսենք, միշտ ապի Արտուր, սպասի թիմը պատրաստ լինի նոր. Վերջի օրները, գիշերային աղոտք ունենք, միսիոներական ու բանտերի ծառայությունը, աղոտքը թողեցինք մի կեյ ժամ, մի ժամ, առանձնացավ, ծունկը դրեց աթոռին ու սկսեց միսիայից խոսալ, մուսուլմանական երկրների մասին, թե ոնց պետք աշխատեն, ոնց որ վերջի ուսուցումը լիներ միսիոներներին, սաղս գնացինք, նստեցինք ու թողել ենք աղոտքը հիմա, տեսնում եմ կեյ ժամ անցավ, 40 րոպե անցավ, ինքը սովորացնում էր ոնց պետք է իսլամին հասնենք, ոնց եմ անում, փառք Հիսուսին, իրականից ես չգիտեմ, հոգևոր հայր լինելու ավելի խորն եմ ուզում նայեմ, իրականից սրտների միաբանող ինչ-որ բան կար, ինձ աճացրեց, մեծացրեց, ժամանակներ եկեք վայել էր ինձ, արդեն սկսել էր որպես հասուն իմ հետ խոսալ, միշտ ասասներիս այդքան շատ բանի տեղ չէր դնում, բայց ես վերջերս սկսել էր հասունի տեղ դնել անընդհատ, խորանում էր իմ հետ, եվ որ հովվե ինձ մի փոքր բան էր վստահում, ես հելում էի զոհաբերություն էի խոսում, հիշում գնում է իրան, առանց ինգրկում է ասում էի շնորհակալ եմ Էդիկ ջան, շնորհակալ եմ որ ինձ բարձրացրել ես, իմ հիմքերը ամուր ես դրել, չտապեցիր իմ կյանքի համար, գալի ասում էի Էդիկ ջան, Կավչունի դու հանձնել ես ինձ ծառայությունը, ես ուզում եմ քեզ ներկասնեմ, բոլորը տեղյակ պայեմ, սենց եմ ուզում անեմ, ասեց Արտուր հավաքիր բանտարկյալներին, թմրամոլներին, նախկին, որ այսօր Աստծուն են ծառայում, գնացեք քաղաքից դուրս, վկայության օր ունեցեք, ամսի 20-ին մենք առավոտյան ժամը 10-ին քաղաքից դուրս գնացինք, գառնի շփվեցինք, վկայության խոսք ունեցանք, և երեկոյան իմացանք, որ մացել է, Բագրատը մեզ լավան ասեց մարդը գնաց, չկա, բայց իրատեսիլքները մնացել են, ու իր հետևից ճիշտ մարդիկա բարձրացրել տարեք առաջ տեսիլքները, թող Աստված իրականից ուշտ ամեն մեկիս զորացնի, այն ինչ որ հիմնադրել, այն ինչ որ բարձրացրել ու տեսիլք ունի տանենք առաջ, Փառք Հիսուսին, Աստված օրհնի բոլորիս։ Գիտեք, Սիրիայի մեդիկը մեծ եկեղեցեր բարձրացրել և երբ պատերազմական գործողությունները սկսվեցին, սիրիահայերից շատերը գաղթեցին Սիրիայից, Հալեպից և եկան շատերը նաև Երևան։
Նրանցից շատերը հենց եկեղեցու անդամներ էին։ Եվ այստեղ նա նրանց նույնպես հովիվի նման իր գառներին ժողովեց, եւ եկեղեցու մի մեծ տնային խումբ կար, եկեղեցի կար Սիրիա հայերի։ Եվ բացի նրանցից էլի շատերը այստեղ գտնվող Սիրիա հայերից միացել էին այդ խմբակին, խմբակ ասում եմ, դա կարելի ասել մի առանձին եկեղեցի ոնց որ լիներ։ Եվ իհարկե ոչ բոլորը, բայց ես խնդրեմ, որպեսի Էդիկի Սիրիայերի խմբակի մի խումբ անդամները բարձրանան բեմ և նաև իրենց անունից ձեր սրտի խոսք ասեք։ Մեր բարերը շատ քիչ են արտահայտելու մեր հովիվի մասին, որովհետև հովիվ Էդիկը մեզ հաստատեց հավատքի, սիրո և միապանության մեջ։ Ինքը ամեն տեղ էր, շտապ օգնության նման ամեն ժամանակ մեզի կհասներ, հազիվ կզանգեինք իրեն, հովիվ ասի ինչ բանն է, ինքը մեր հետ էր, ինքը միշտ մեր հետ էր։ Նույնիսկ շատ ժամանակ, որ ինքը կհանդիմաներ, այնքան սիրով, այնքան լցված Աստծո սիրով գահանդիմաներ, որ դա շինություն և փոփոխություն կբերեր մեր կյանքին մեջ։ Միշտ մեզի կկաչալերեր, մեզի գսեր չվախնակ, չհանձնվեք, դուք հերոս եք, չվախնակ մահից, գնացեք առաջ, քայլեցեք Հիսուսին ետևեն, ձեր խաչը արեք քացեք առաջ, ու միշտ գսեր, արդյոք մեռնելու քնով պիտի սիրեք Հիսուսին։ Ու միշտ վերջում խմբագում, կամ երբ որ մեր դներում ինքը գալիս էր, արաբերենով ասում էր, «Ալլահ յուբարեք բեյթաքում», որ սա իր կողմից մեծ օրհնություն էր մեզի, որը կնշանակե հայերենով «Աստված օրհնե ձեր դուները»։ Ամեն։ Ակագիններս, ես ուզում եմ բեմ հրավիրել եզրափակիչ խոսքի համար Հայաստանի կյանքի խոսքի եկեղեցու ավագով իվ Արթուր Սիմոնյանին։ Սուկահանդեսը չէինք ուզեր աստեղով լալ, սակայն մեզի համար մեր սրդի ծավին վրա ծավ, երկրորդ ծավմը պատճառեց, և այսօր մենք ինչպես գենանք մեր սիրելի Էդիկ հովիվի ընտանիքի առջև, կարծես թե մեկ ամոթխածությամբ կգենանք, որովհետև մենք 10 տարի են ավելի է, որ արդեն հաճախ Սուրիա Այերուն շատ սիրեց, Սուրիան շատ սիրեց, մեր դան մեջ ծառայություններ, գանցկացներ, մենք իր մով շատ-շատ ուրախ էինք, հաճախ սիրո և միապանությամբ հորմը բես, իմ թորնիկս երկորը իր աչքի արցունքը չի գրծավ զսպել, սավ 3 տարի առաջ, որ ինքը ջան բարի եկա ձեր հոս, այնպես որ մենք ներգացության մեջ ենք ծարավ և ոչ մեկ ուդելիքի, ոդես տեղենի պան բագասություն կար, ինքը գսե այնպես հորմը բես եգավ ուդելիքներով լեցուն, ընկերները սկերան և մենք կերանք և ընկերները ասի ով է,
այս ով է, որ այս մարդը ոչ հայր է, ոչ եղբայր է, ոչ բան է, այս կան քեզի աչակցեց, եւ գսե իրենց սերը չեմ գրնար մորնալ, հոր մը բես, եղբոր մը բես, եւ այս արդեն քիդի հաճախ սուրյա եղած է մեր մեջ, մեր դան մեջ եւ այլն, հետո ինչ պիտի սեի, այսինքն այս վերջին սուրյա, որ ես եկա իր գողքին, ես չուզեցիր երթալը, ես արդեն սիհոն վտանգ կա, ինչպես իմ գոչումը սերսավ, հետո խմպագին մեջ մեզ հորմը բես հորտորեց, եւ այնպես Բողոս Արաքյալի բես սավ, միապան եղեք, իրար սիրեցեք եւ հարգեցեք, եւ մեկս մյուսին մյուսին լուրերեք, եւ դնային աղոտները մի գեցնեք, հաճախ աղոտքի եդև է եղեք, մենք իրեն շատ սիրում ենք, չենք կրնար մորնալ իր ոչ մեկ ծառայությունը, հոր, եղբայր, հովիվ, եւ դերը գիտեմ, որ ինգրեն դեղը հայտնի է, բայց չէինք ուզեր այսպես էլ, դերը մխիթար է, շնորհակալություն, կներեք ժամանակ. Գիտեմ, մենք այսօր հավաքվել ենք այստեղ, ես չգիտեի, որ այս եկեղեցում այսպիսի ծառայություն չէի պատկերացնի, որ կարող օրերից մի օր լինի այսպիսի ծառայություն, բայց նայելով գործկարակելություն, նայելով ավետարանին, օտար բան չէ այսպիսի բան վերապրելը, մենք մի մեծ ընտանիք ենք, ես նկատի չունեմ միայն մեր եկեղեցին, ես նկատում եմ ողջ քրիստոնեական աշխարհը, մենք մի մեծ ընտանիք ենք, որ ունի մի հայր, որը մեր հայրն է, Քրիստոս, որը խաչվեց մեզ համար, եւ Էդիկը գնաց նույն ճանապարով, ուզում իրականում ցավակցել, բայց մտածում եմ այնքան աղքատ այդ ցավակցական խոսքերը Աստղիկին, Էմանուելին, Դանիելին, Էստերին, Հարութին, քո հայրը, նա ատակվեց նույնպես, իրականում ինչ ասեմ Աստղիկյան, սուտ կնի, որ ասեմ ցավակցում եմ դրանով վերջանա, բայց մի բան գնեմ, Սուրբ Հոգին կմխիթարի ձեզ շատ, նրանից ավել ոչ ոք չի կարող, Տերը գիտի ամեն ժամանակները, ու ես գիտեմ այս սերմը, որ կա այստեղ նստած, մեծ պտուղ ա բերելու, շատ մեծ պտուղ, Էդիկի հետ շատ եմ խոսացել, եղել այմ ընկերս այն առաջի, գիտեք Էդիկը Ղիտեղուկասյան ավտուրը ասում էր, որ մենք դեռ դպրոցից իրար հետ ծանոթ են, ապա ես ծանոթացել եմ նրա հետ եկեղեցու դռների մոտ, հենց առաջի օրվանից, որ նա մտել է եկեղեցի, այսօր այստեղ նստած, եւ մենք իրականում շատ լավ ընկերներ ենք եղել, հիշում էի, մեքենա նստում ենք, մենք տներով մոտիկ էինք ապրում, Աստղիկը Էմանուելի հետ երեխեքին վերցնում էինք, ես մենք Լուսնի հետ մեր երեխեքին, իրանք իրանց երեխեքին, ու մոնումենտում ման էինք գալու, մտածում էի, նստած այսօր մտածում էի, մի դուցե դեր երջանկությունը, գիտեք շատ անգամ երջանկությունը ապրում ես, բայց հետո երբ որ կորցնում ես, հասկանում ես, որ երջանիկ եղել ես դու, գիտեք այսօր շատ բաներ լսեցինք, բայց երևակայի բոլորը իմ հետ կհամաձայնվեն, որ Էդիկը կարող էր մարդուն երջանկացնել, ես միշտ ասում եմ, մարդիկ տարբեր ձևի են լինում, կամ մարդ, որ ուզում է իրան վատ լինի, բոլորին լավ, կամ մարդ ուզում է, որ բոլորին վատ լինի, իրան լավ լինի, Էդիկը նրանցից էր, որ միշտ պատրաստ էր, որ իրան վատ լինի, բայց բոլորին լավ լինի, նա այդպես շարժվում, այդպես ապրում էր, մենք երկար տարիներ իրար հետ ընկերություն ենք արել, եւ ես գիտեմ բոլոր միսիոնական դաշտերը, որ նա գնում էր իրար հետ, նույնպես եղել ենք մի քանի տեղ, բայց Սիրիայում ես չեմ եղել նրա հետ, երբ որ նա գնաց եկավ Սիրիա, նա վարվում էր դրանով, այս վերջերս պատերը իհարկե նա գնում գալիս էր, անգամ ընտանիքով այնտեղ եղել, նա այնքան էր վարվում Սիրիայով, եւ շատ էր թեժացե վիճակը, ես ասում էի, դու չպիտի գնաս այնտեղ, նա ամեն անգամ, որ մոտս մտնում էր, ասում էր, արի ես գործ արա, ես գործ արա,
Ոչ, սիրա ես պետքա գնամ։ Վերջի անգամ իմ ձեռքերը չկարողացան նրան պահել։ Նա ասեց, ես վիզա եմ ստացել։ Գիտեք, լավ էր ասվել Աստված այստեղ, Էդիկը գալիս էր միսիայից ու միանգամից գնում էր միսիա, այնպես չէր, որ միշտ ինքը միսիայի չէր գնում, ինքը միշտ գնում էր։ Բայց այս անգամ ասեց, կարող եք աղոթել, ասի, Էդիկ, ես քեզ չեմ տվա, ասես, մի բան եմ խնդրում, աղոթեք ինձ համար։ Եթե գիշեր եկեղեցին գիտի դա առաջի անգամ մենք բարձրացանք այստեղ, աղոթեցինք ու նրան բաց թողեցինք։ Եվ նա գիտեր ուր ա գնում, նա գիտեր ինչ ա առնում։ Ոչ մեկ սիրան չէր նկատում։ Նրա այնտեղ գտնվելու ժամանակ շատ մարդիկ ապաշխարեցին, շատ մարդիկ օգնություններ ստացան։ Նա խոսում էր այստեղ կանգնած, ես հիշում եմ, հենց այստեղ կանգնած ասաց, Հովհով ասեց, բայց պետք ա գումարներ ճարենք, ասեց, կարիքը ճարենք գումարներ, ասի, ճարենք ուղարկենք, ասեց, մարդիկ պետք ա հաց ուտեն։ Եվ նա գնում էր մարդկանց ոչ թե միայն հոգևոր կերակրելու համար, նա գնում էր մարդկանց սնունդ հասնելու համար, իրա կյանքը դնելով այդտեղ։ Գիտեք, մի կոմից մտածում եմ, առաջի օրը, որ ես ստեղ իմացա, մտածում էի, ախր ինչի ինձ չլսեց, ինչի գնաց, մյուս կոմից մտածում եմ, որ ճիշտ է լարեց։ Պողոս Առաքյալին, երբ որ եկեղեցին զգուշացնում էր ու ասում էր, չգնաց, Պողոսը ասեց, Քրիստոսի համար մեռնելու է լինի, կգնամ, նա չլսեց։ Ոչ միայն ես, բոլորն էին ասում նրան, մի գնա, բայց նա որոշեց այդ ճանապարհը անցնի։ Եվ Սիրիայի լրատվական միջոցներից մեկը գրում է այսպես, ես ուզում եմ կարդամ։ Սա Հալեպի քաղաքի լրատվական միջոցներից մեկն է։ Սիրիայի լրատվական միջոցները, միջոցներից, որը խոսում է, պատմում է Հալեպ քաղաքից, մի նահատակի մասին, որը գնացել էր անձնագրային բաժին ոչ թե անձնագիր վերցնելու, այլ իրակացությունը, ժամկետը երկարացնելու համար։ Գիտեք, եթե ով որ Սիրիայից է, նրանք հասկանում են ինչ նշանակում անձնագիր վերցնել ու երկարացնել։ Երևակայի ոչ մեկ Սիրիայում չի երկարացնում այնտեղ մնալը, բոլորը ուզում են անձնագիր վերցնեն և այդտեղից գնան, բայց նա գնացել էր երկարացնելու։ Նա տեղացի չէր և ոչ մի կապ չուներ Սիրիայի հետ, բայց նրա սերը ու հույսը դրդեցին նրան թողել հայրենիքը և մեկնել Հալեպ, գիտակցելով այնտեղի ծանր իրավիճակը ու պայմանները։ Նա քարոզում էր Սիրիայում, մարդկանց օգնում էր, մարդկանց բարձրացնում էր և կերակրում էր։ Նա արթնանում էր ամեն առավոտ ժամը 6:00-ին ու սկսում էր քայլեր քաղաքով և աղոտ կաներ։ Եվ իհարկե, ով որ Էդիկին գիտի, սա նրա ոչն ա, քայլել և աղոթել։ Եվ այստեղ հետաքրքիր է գրված է, որ այն հարցին, ինչպիսին է Սիրիան, նա պատասխանում ա, ամենահրաշալի քաղաքներից մեկն ա, ամենագեղեցիկ քաղաքներից մեկն ա, և եթե ես մահանամ, ես կուզեի, որ թաղված լինեի այստեղ։ Գիտեք, այնպես ստացվեց, որ նրան մենք չկարողացանք բերել, որովհետև շատ պայքարեցինք, շատ ցանկացանք, ամեն բան տարեցինք, բայց դա հնարավոր չէր, որովհետև վիճակը պատերազմական էր, օրը շոգ, և ոչ մեկ չէր վերցնում պատասխանատվություն լիովին այդ բանը անելու։ Այսօր ժամը 2-ին հուարկավորեցին նրան այնտեղ պատվով, մեծ արանքով եկեղեցին այնտեղ հավաքվեցին, և նրա մարմինը այնտեղ հանձնվեց հողին։ Միգուցե և սա մարգարեական մի բան է, որ այդ մարմինը մի սերմ էր, որ մեռավ, որպեսի պտուղը շատ մեծ լինի։ Փառք Հիսուսին սիրելիս մարդկանց համար, որ կան մեր կողքերը, այդպիսի մարդկանց համար, որ մեր կողքերով քայլում են, որ մեր կողքերով գնում են։ Ոչ մեկ չէր նկատում Սիրիան և քրիստոնյաների վիճակը չգիտեր, բայց այսօր բոլորի աչքերը բացվել են, ինձ զանգարում են և մարդիկ հարց են տալիս Ամերիկայից, Եվրոպայից, ինչ կարող ենք մենք անել Սիրիայի քրիստոնյաների համար։ Մինչև այդ օրը ոչ մեկ չէր զանգարում, ոչ մի հարց չէր տալիս, այսօր բոլորի հայացքը Սիրիայի քրիստոնյաների վրա են, որոնք մահանում են իրականում։
Նա փառավորեց Աստծուն իր մահով, բայց նույնպես բացեց շատ քույրերի աչքեր. Ես իրականում մտածում եմ այսպես. Մենք էլ ձիգետ ուխտ ունենք. Վերջին անգամ իհարկե այստեղ տեսնելուց սա գործնական էր, որ այստեղ տեսնում ենք, բայց ընկերական Մոսկվայում իրար հետ քարոզում ենք եւ դուրս եկանք Սիոպայի հետ ենք մենք համարը գիշերվա կեսը մինչեւ Մոսկվայում զբոսնում ենք։ Ես ասեցի, ուզում եք ձեզ մի բան ցույց տամ, գնացինք Արբատ։ Ես ասեցի, ուզում եմ ցույց տամ, որտեղ եմ սկսել իմ ծառայությունը, որտեղ եմ քարոզել։ Ես ցույց տվեց տեղը, նայեց ինձ, ասեց. Պաստոր, ես էլ մտածում եմ քո Աստվածաշեն դպրոցը որտեղ ա եղել։ Պարզվում ա քո Աստվածաշեն դպրոցը հենց ստեղ ա եղել։ Եվ գիտեք, խոսում ենք եւ չկար մի րոպե, որ անցներ եւ նա չխոսար արտնության մասին, չխոսար մուսուլմանական երկրների մասին, չխոսար Սիրիայի մասին։ Ես ձեզ կասեմ, Սիրիան նրա մեջ էր, նա էլ հիմա Սիրիայի մեջ է։ Մենք չենք կարող ասենք այսօր հաջողություն մեր ընկեր։ Մենք մի բան կարող ենք ասենք, մինչ նոր հանդիպում։ Մի ակնթարթում, այս կյանքը շատ կարճ է։ Մենք բոլորս այնտեղ կլինենք, կտեսնենք եւ կփառավորենք մեր երկնային հորը։ Ես մինչև աղոթքով վերջացնել այս ծառայությունը, մինչև կվերջացնենք, մենք ունենք շատ լավ ընկեր, որ իրար հետ իրականում բարձացել ենք, մեծացել ենք։ Զարան մի երկը ուզում նվիրի Էցիկին։ Ես կտրեմ Զարա ջան, եթե կարելի է գաս։ Я
Ashley. Եվ մենք ունենք այսօր պարծենալու մի տեղ։ Ես պարծենում եմ, որ նրան ճանաչել եմ, պարծենում եմ, որ նա եղել է իմ ընկերը, ու իրար հետ քայլել ենք տարիներով, ոչ թե պարզապես քայլել ենք, իրականում քայլել ենք իրար հետ տարիներով։ Գիտեք, հրաշալի է ունենալ այդպիսի պարծանք, ինչպիսին էր Էդիկը։ Ես խնդրեմ, բոլորիդ ոտքի կանգնենք։ Մտածում այսօր Հայաստանի քրիստոնեական աշխարհը ստացավ լավ օրինակ։ Մենք շատ ենք խոսում արտասահմանում ով ոնց ապրելա, ոնց նատակվելա, այսօր մենք ունենք մեր օրինակը, հրաշալի կենդանի քար։ Շատեր ինձ մոտենում ասում են, չենք հավատում ոնց որ նա մահացած չլինի։ Գիտեք ինչու է դա, որտեղ նա մահացած չի, նա Տիրոջ մոտ է, մի տեղ, որտեղ մենք ամենքս ենք գնալու, մի տեղ, որտեղ սկսվում է մեր հավատքը, և մեր հավատքի վերջը այնտեղ է։ Բոլորովս օրերից մի օր կկանգնենք այնտեղ, Տիրոջ կփառավորենք։ Եվ ես սիրելիներս ուզում եմ վերջում աղոթքից առաջ կարդնեմ, կարդամ ձեզ հայտնություն գրքի 7-րդ գլուխը, 13 խոսքը։ Եվ երեսներից մեկը պատասխանելով ասեց ինձ, սրանք, որ սպիտակ հանտերձներ են հագած, ով են կամ որտեղից են եկել։ Եվ ես ասեցի նրանց, Տեր, դու գիտես, և նա ասեց ինձ, սրանք են, որ գալիս են այն մեծ նեղությունից, և իրանց հանձերձները լվացին և սպիտակացրին գարի արյունով։ Նրա համար Աստծո աթոռի առաջին են, և պաշտում են նրան ցերեկ և գիշեր նրա տաճարի մեջ, և աթոռի վրա նստողը իր վրանը կտարած է նրանց վրա։ Այլևս ոչ կսովեն և ոչ կծառավեն, և ոչ ընկնել նրանց վրա, ոչ լույսինը, ոչ արեգակը չի ընկնի նրանց վրա, որովհետև գարը, որ աթոռի մեջ է, կհովեն նրանց և կարաշնորթեն նրանց դեպի կենդանի ջրի աղբյուրները, և Աստված կսրբե արտասունքը նրանց աչքերից։ Սա ասում է Տիրոջ խոսքը, և ես գիտեմ, այսօր Էդիկը Տերը սրբել է նրա աչքերը և տարածել է իր վրանը նրա վրա։ Մենք կտեսնվենք շատ շուտով, բայց մեր դիմացը, սիրելիներս, կյանքա, կասենք, ասենք, ուզում ես խոսես, արի, մինչ կվերջացնեմ, ասենք Էդիկի կինը, ես այստեղ բոլորիդ, գրեթե բոլորիդ ճանաչում եմ, շատերին անուններով գիտեմ, և գիտեմ, որ բոլորի Էդիկը ճանաչում էր անուններով, ու մենք բոլորս հարազատներ ենք իրար։ Այսօր սիրիահայներ, մեր քույրերը, որ այստեղ խոսեցին, ասեցին, որ մեղավոր են զգում իմ առաջ։ Ուզում եմ ասել, որ մեղավոր զգալու կարիք չկա, որովհետև դա մի ճանապարհ էր, մի ընթացք էր, որ պիտի անցներ։ Ես գիտեմ, որ կանցնի ժամանակ ու գուցեև չենք հիշի իր անունը, շատերը չեք հիշի, կամ կհիշեք, որ այդպիսի մի մարդ է եղել, բայց ուզում եմ, որ մի կարևոր բան ուղղակի մնա ձեր մեջ, այն ինչ որ 45 տարվա իր ապրած կյանքի մեջ ես կարողացա հասկանալ։ Ուզում եմ ասել, շատ լավ բաներ ունեմ ասելու իր մասին, ու ես այդ ասել եմ, երբ որ ինքը կենդանի էր։ Թող ինձ ներեն բոլորը, բայց ես միշտ ասել եմ, որ սրբագույն մարդ, հավատարիմ, անկեղծ, ազնվագույն, մաքուր սրտով մարդու մասին է խոսքը։ Մեկը, ում կարող ես մեջքով կանգնել, քանի հոգի ունեք այդպիսի մարդիկ, ձեռք բարձրացեք, որ երբեք ոչ մի հարցում ես չեմ լսել իրան, երբևից ինչ-որ մեկի մասին վատ խոսելուց,
ինչ-որ մեկի դժբախտության վրա ուրախանալուց, սպասելուց, որ ինչ-որ մեկը կսխալվի, որ իրան վնասի, կամ ինչ-որ ձևով, չգիտեմ, օգտվի առիթից. Ես չեմ տեսել նման բան. Ես տեսել եմ մի մարդու, որ բարի է եղել այն մարդկանց հանդեպ, որոնք անգամ արժանի չեն եղել դրան. Ու ես ուզում եմ ասել ձեր ժողովուրդ, ուղղակի բարի եղեք միմյանց հանդեպ. Եթե չեք հիշի Էդիկ Պետրոսյան անունը, հիշեք մի բան, բարի եղեք միմյանց հանդեպ. Գիտեք ինչ է նշնակում հավատք դեպի Աստված, դա բնական երևույթը, մնացած ամեն ինչը ուղի է դեպի դա, հասկանում եք ինչ եմ ասում. Գիտեք ինչ է նշնակում ծառայել եկեղեցուն, դա այդքան կարևոր չի, ինչքան ձեր բարությունը միմյանց նկատմամբ. Ես ուզում եմ այսօր պատգամ թողել ձեզ, ամենքդ, որ կգնաք ձեր տներում, բարի եղեք, սիրեք իրար, ներեք իրար, ներեք իրար ձեր առած սխալների համար. Չգիտեմ ոնց ասեմ, ես մի բան եմ կորցրել, որ երբեք հետ չիքը, ոչինչ չես կարողանել, բայց երևի նման անձնուրած ու նվիրական մարդիկ երկար չեն ապրում, չգիտե, Աստված ձեզ հետ։ Ինչ կլինի վաղը, լա պատգամ է իրականում, բարինել իրար հանդեպ, վաղը պետք աշարժվենք առաջ, վաղը պետք ապրենք առաջ սիրներես, կյանքը շարնակվում է։ Ես մոռացաներ շնորակալություն հայտնել բոլորիդ, շատ կներեք, ուզում եմ ասել շատ շնորակալ եմ բոլորիդ, որ իմ կողքին եք, մարդիկ, ովքեր ինձ չթողեցին, ովքեր վազեցին, հասան, ովքեր օգնեցին ինձ, ովքեր սրտացավ են, ովքեր ես գում եմ ձեզ, շնորակալ եմ բոլորիցդ, հատ-հատ, ամեն մեկի տանուններով ես ձեզ գիտեմ, կարելի ասել բոլորիդ գիտեմ, ես շնորակալ եմ, իսկապես շնորակալ եմ։ Սիրիներս, Էդիկը մի բան կուզեր, միշտ մի բան էր ասում ինձ, աշխարը ավետարանը տարածելու համար, և մենք միշտ իրար այդ հումոր էինք անում, նա ասում էր, մի բան մարդ միշտ ուրախ պետք ա լինի, մենք պետք ապրենք առաջ, վաղը գնորոր ա սկսվում, այն ինչ որ ինք արեց արեց, ինչ ենք մենք վաղանելու, թողորդված ընից էր վաղը, ձեր ամեն մեկի ծառայությունը, Հիսուս Քրիստոսի անունով։ Գիտեք, հետաքրքիր էր այս շաբաթ, որ մեր կոնֆերանսը սկսում է վաղ ու ծառայողների համար է։ Գիտեք, մեկ մտածում էի, ոնց սենց պատահեց ու մեր կոնֆերանսը սկսում է, մի գուցե թող այդ կոնֆերանսն նրա պատվին լինի, հալելույա, որպեսզի մենք սովորենք իրականում ծառայող լինել, ունենալ ծառայողի սիրտ։ Ես կուզեմ, որպեսզի մենք սրտներս բարձրացնենք ու աղոթքանենք այս ընտանիքի համար, այս ընտանիքի եկեղեցին երբեք չի թողի, մեր կողքին են եղել, մեր սրտի մեջ ու միշտ ընկամ, Տեր օրհնեց ես, քո մայրիկը այստեղ չէ, բայց պարզապես մեր եկեղեցական մխիթարական խոսքը ասա, քո մայրիկը, ոնց որ սիրայում ենք, չէ, մխիթարական խոսքը ասա մեր կողմից իրեն նույնպես, սիրելիներս, եկեք աղոթենք այս ընտանիքի համար, այս ընտանիքների համար, որ տիրոջ օրհնություն նրանց վրա լինի, և Տերը իրականում մեզ սիրտ տա, ճիշ սիրտ, ծառայողի սիրտ։ Հայր իմ Աստված Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, խնդրում ենք Տեր իմ Աստված, այս ընտանիքի համար, Պետրոսյանների ընտանիքի համար, Տեր իմ Աստված, որպեսի քո մխիթարություն նրանց վրա լինի, Տեր իմ Աստված, և կարող եք որս ընտանիքի համար, Տեր իմ Աստված, որ քո մխիթարություն լինի նրանց վրա, Տեր իմ Աստված, քո ձեռքը երկարանա, Տեր իմ Աստված, և զորացնի այս ընտանիքները, Տեր իմ Աստված, և այս օրինակը, որ մեր կողքը կանգնած է, Տեր իմ Աստված, որ մեզ համար մեծ օրինակ լինի, Տեր իմ, մենք սովորենք և քայլենք, Տեր իմ Աստված, այս եկեղեցում, Տեր իմ Աստված, այս օրը մենք բարձրացնում և փարաբանում ենք քո սուրբ անունը, Տեր իմ Աստված, թող քո անունը փարավորվի, Տեր իմ Աստված,
պահպանիր ամեն մեկի ստերիմ աստված։ Եվ խնդրում ենք Տերիմ, որ մենք նույնպես չդադարենք ծառայելուց, ոնց որ այն օրինակները, որ մեր առաջին դրված են, եղիր փառավորված Հայր որդի և Սուրբ Հոգի։ Ամեն։ Սիրելի Տերը օրհնի բոլորիդ։ Գնացեք խաղությամբ, Աստծո օրհնություն լինի ամեն մեկի վրա այսօր։ Մենք վերջացնում ենք մեր ծառայությունը բոլոր հովվներին, բոլորիդ, որ այստեղ գտնվում եք, շնորհակալություն ձեզ, բոլորիդ շնորհակալություն, որ այսօր հարգեցիք, եկաք այստեղ։ Տերը օրհնի ձեզ, զորացնի և բարձրացնի ձեզ ամեն մեկիդ, մինչ հանդիպում։